Յա, այս հարևանս էս ունի, ես չունեմ, բախի չունենամ։ Փորձենք ավելի կամեցող լինել, հայ։ Կանեք, չգնաք ոչ մի տեղ, տանը կամպոտ եմ գտել, համ մրգերն են Արցախից, համ ջուրն Արցախից, սա պետք է տեր հայրին տամ։ Իսկ դուք հիշում եք, չէ՞, որ մենք շարունակում ենք 10 պատվիրանների մասին խոսել եւ առավոտյան արդյոք աղոթում եք անցած օրվա մասին, մտածում եք, ի՞նչ արեցիք, որ լավ լինի, օրինավոր ապրենք, լավ մարդ կոչվենք, հետո գնալուց մեր հետևից անեծքներ չստանանք, այն որ ասում են հետևներիցս լացող լինի։ Ողջույն, սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ եւ մենք Տեր Տիրատուր Սարդարյանի հետ ձայնագրում ենք ձեզ համար վերջին հաղորդումը 10 պատվիրանների։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի, Նարինե ջան, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք նախ։ Փառք Աստծո, ինչպես միշտ, աղոթքով և բարի մտքերով լցված սկսենք մեր օրը։ Շնորհակալություն ձեր բարեմաղթանքների նաև համար եւ մեզ դասեր տալու, որովհետեւ բազմիցս գրում են նաեւ տարբեր նամակներով, անձնական նամակներով փոխանցեմ մեր դիտողների շնորհակալությունը, այսօր շատ արդի է եւ ինչքան մենք խոսում ենք, ամեն դեպքում ասում ենք, երևի ազգային ինչ որ բնագիծ է, որ 4 բոլորը սովորել են ստի մեջ ապրել, այս 10 պատվիրաններն էլ հա ոտնահարում են եւ ի դեպ մենք երբ որ սկսեցինք, ասացինք, որ ժամանակակից կյանքում արդյոք այս 10 պատվիրանները պետք են, թե անցել է դրանց ժամանակները, բայց փաստորեն չեն անցել Տեր Հայր այդ ժամանակները եւ այս 10-րդ պատվիրանը ի դեպ շատ ամենա երևի արդին է, որովհետև այ ինչ է գրված Աստվածաշնչում. Մի ցանկանար քո դրացու տանը, քո դրացու կնոջը, կամ նորա ծառային, կամ նորա աղախնին, կամ նորա եզին, կամ նորա էշին եւ քո դրացու ոչ մեկ բանի։ Դե հիմա եթե պատկերացնենք Տեր Հայր ջան, էշը կամ եզը հարևանի մեքենան է, կամ Ես արդի, հա, ժամանակակից ինչ որ ապրանքների մասին մի ցանկացիր iPhone վերջին մոդելի ունենալ։ Արդի է։ Մենք տեսնում ենք, օրինակ, ես միշտ ասում եմ, Հայաստանում էսպես է, Սփյուռքում էսպես է, ամեն դեպքում միշտ հարևանների մեջ տեսնում ես, յա, էս հարևանս էս ունի, ես չունեմ, բախի չունենամ։ Նույնիսկ, գիտեք, երևի այն դրան դիմացի շորը որ կա, չէ՞, որ են գրում են welcome բանման, էդ էլ ա թելադրում, որ ես պետք է ունեմ նամ դրացուս նման պոլիշո։ Այ դա իսկապես միշտ բոլոր ժամանակներում փաստորեն կա ու կապ չունի դրանը էշա կապած, թե մայ բախ է, կամ էլ թեկուզ ինչ որ մի հատ մոտոցիկլետ է։ Տեր Հայր, ձեր պրակտիկայում այս վերջին 10-րդ պատվիրանի հետ կապված ինչ են գալիս հավատացյալները, օրինակ, ինչ են ասում, խոստովանում են, որ ուզում են ինչ որ մի բան դրածուց։ Ահ, Նարինե ջան, գիտեք ինչքան էլ մենք զարգանանք և ժամանակները զարգանան և էշը վերածվի մեքենայի, մարդկային մեր հարաբերություններն համակագրություններից վերածվեն WhatsApp-ային ինչ-որ հաղորդումներ փոխանցելուց, մարդիկ նստեն մեքենայից էլ են կողմ, նստեն մի տիեզերքից մյուս տիեզերք իրար ու հյուր գնան, ամենանորագույն զարգացած տեխնոլոգիաները օգտագործեն, միևնույնը զուտ մարդկային հարաբերությունները մնալու են իրենց խորքում նույնը։ Եվ այդքան ժամանակ էլ այս պատվիրանները, որոնք կոչված են մարդուն, ավելի կյանքը թեթևացնելու այս աշխարհի վրա և ճանկացնելու, այդ պատվիրանները մնալու են արդիական։ Երբ որ Այո, իրավացիք։ այս
Իներորդ, նախ ասեմ, որ երբեք այս պատվիրանների մասին զրուցելուց այդպիսի միտք չի եղել դաս ծիրակելու կամ սովորեցնելու, այլ ուղղակի զրուցում ենք այս հարցերի շուրջ, բայց եթե մարդիկ ինչ-որ դասեր են քաղում կամ կարողանում են դրանով ղեկավարվելով հա կարդալ Սուրբ Գիրքը և իրենք էլ մտածեն, մեր եկեղեցու հայրերին կարդան, իհարկե դա գովելի է, և շատ ուրախ եմ, եթե այդպես է։ Եթե վերադառնանք մեր պատվիրանին, 10-րդ պատվիրանին, ինչ են ասում մարդիկ։ Մարդիկ, եկեք մարդկանց մի կողմ թողենք, մեզանից սկսենք, ինչպես ես միշտ սիրում եմ ասել։ Նոր է եկել Գերմանիա, և այդ ժամանակ այսպես հաստ մեծ, ուրեմն, ժուրնալներ էին գալիս, այն ժամանակվա գովազդներ, հա, և այդ ժուրնալների մեջ ինչ ասես, որ չկար, ուրեմն, հագուստից սկսած, տղամարդու, կնոջ, երեխայի, տնտեսական, տեխնիկա և այլ ամեն ինչ, ինչ որ մարդու սիրտը ցանկանա, և այդ ուրեմն ժուրնալը, որ բացում էր, միշտ ինչ-որ բաներ էին գալիս, որոնք չուներ, և մտածում էր, վայ, սրանից պայես չունեմ, բա որ ունենա, ինչ լավ կլիներ, չէ՞։ Եվ դա այսօր ավելի կատարելագործված, հա, այսօր, երբ որ մենք օգտագործում ենք այս ժամանակակից տեխնիկան, նա լսում է մեզ, և մեր ցանկությունների համաձայն բերում է մեր աչքի առջև այնպիսի գովազդ, որը մենք անպայման կհետևենք, կգնանք, կգնենք, կուզենանք դա ունենալ, և իրականում այստեղից սկսվում է այդ խնդիրը. Մենք ենք այդ մտքերի տերը, թե այդ մտքերն են մեզ տիրում։ Մենք ենք մեր ունեցվածքի տերը, թե մեր ունեցվածքն է մեզ տիրում։ Եվ այստեղ մենք խոսում ենք մի կողմից մարդկային հարաբերությունների մասին, մի կողմից նաև մեր հարաբերությունների մասին տարբեր իրերի վերաբերյալ, հա, և այստեղից կարող ենք նաև խոսել խանդի մասին և նախանձի մասին, հա, նախանձությունը և խանդը, որոնք մարդուն ուղղակիորեն սպանում են։ Եվ եթե մարդկային հարաբերությունների մասին խոսենք, այնտեղ կարդացիք մի ցանկացիր, հա, դրածուդ կնոջը, բայց այսօր կարող ենք նաև կանանց ասել մի ցանկացիր դրածուդ ամուսնուն, հա, և հարցը այստեղ միայն տղամարդկանց ցանկությունը չէ, այլ նաև կնոջ և ընդհանրապես ընտանեկան այդ սրբությունից դուրս հարաբերությունների մասին, ընկերական շրջաններում, բարեկամների և այլն այս Ուղղակի այստեղ գենդերային այդ հավասարությունների խնդիրն է առաջացրել նման իրավիճակ, նաև որոշակի ժամանակներ առաջ ֆեմինիզմի այդ շարժումը նաև երևի։ Այո, բայց խնդիրը այստեղ նրանում է, որ դու այն ինչ որ դու ունես, պետք է դրանով բավարարվես և հասկանաս, թե այն ամենը ինչ որ քեզ առաջարկում են, ինչու են առաջարկում, դա քեզ պետք է, թե չէ, երջանկացնում է, թե չէ, իրոք դու դրա կարիքն ունես, հնարավորություն ունես դա գնելու, հա, մեծ խնդիրներից մեկը այսօր այս կրեդիտային համակարգը բանկերը սովորել են մարդկանց շատ գեղեցիկ խաբել, հա, և ասել, որ վնաս չի, որ դու գումար չունես, մենք քեզ գումարը կտանք, դու էլ կամանց, կամանց ամսական, ինչ հա, որ փոքր գումարը կվերադարձնես, բայց երբ որ նստում ես և հաշվում ես, թե այդ փոքր գումարը վերադարձնելու քանի անգամ ավելի ես վերադարձնում, հասկանում ես, թե ինչի մեջ ես ընկել, հա, և եթե մի բանը, որ մի այդպիսի փոքր բան գնես և փոքրիկ-փոքրիկ մասերը վճարես, ուրիշ բաներ, այս է փոքր, մյուսն է փոքր, չորրորդն է փոքր, 10-րդն է փոքր, վերջում ունես մի 20 փոքր բաներ, որոնք մեծացել են, դարձել են մի բեռ, և դու չես կարողանում ամենակարևոր քո հոգսերը հոգալ։
ընկնում ես պարտքերի տակ, եւ եթե մի անգամ այդ պարտքի տակ ընկար, այդտեղից դուրս գալը շատ շատ դժվար է, եւ այստեղից դու սկսում ես նյարդանալ, բարկանալ, կողքիների թեթվատ շփվել, եւ այլն, չես կարողանում ընտանիքդ պահել, կառավարել, սկսում ես ստախոսություն անել, ինքդ քո կյանքը քայքայել, քո շրջապատի կյանքը քայքայել, այդ մարդկանցից վերցրած գումարները չես կարողանում ետ վերադարձնել, հա, եւ այս նախանձը եւ ագահությունը մարդկանց ինչու ոչ բերում են շատ ու շատ մեծ սարսափելի, ուրեմն, հետևանքների ընտանում։ Տեր հայր, իսկ բարի եւ չար նախանձ կա կամ ինչ որ ասում են սև նախանձ։ Ինձ թվում է նախանձությունը նախանձություն է, բայց հիմա դիտողներից հաստատ կասեն, ես բարի նախանձով եմ նայում։ Չկա բարի նախանձ։ Բարի, ի՞նչ է նշանակում բարի նախանձ։ Կամ նախանձում ես, կամ չես նախանձում։ Կարող ես ուրախանալ, եթե տեսնում ես, որ մեկի մոտ ինչ-որ մի բան լավ է ստացվում, եւ դու անկեղծ ես եւ սիրում ես քո դիմացի մարդուն, կարող ես ուրախանալ նրա հաջողություններով, բայց նախանձել, ինչու ես նախանձում։ Ուրեմն քո մոտ ինչ-որ մի բան պակաս չի, կարծում ես, համեմատվում ես նախ, որ սխալ է, երբեք չպետք է համեմատվենք ուրիշների հետ։ Միակ համեմատականը մեզ համար պետք է լինի Քրիստոս, եւ փորձենք նրան նմանվել։ Իսկ համեմատվել ուրիշների հետ, ուրիշ մարդկանց հետ, մենք իրենց կյանքով չենք ապրում, դա իրենց կյանքն է, մեր կյանքը չի։ Հետո ասում են, չէ, ամեն մի ոչխար իր ոտքից է կախվելու։ Մենք Տեր հայր, իսկ ուրիշի եթե կյանքի դա համար պատասխանատու չենք այն առումով, որ ինքն է որոշում իր կյանքը ինչպես ապրել, իսկ դու որոշում ես, թե դու քո կյանքը ինչպես ես ապրելու։ Եվ եթե դու անդադար համեմատվես եւ սկսես նախանձել, ասել, որ այն հասա ունի, մյուսը ունի, չորրորդը ունի, ինքդ քեզ ես դժբախտացնելու, որովհետեւ դու նաեւ չգիտես բացասական կողմեր այն ամբողջը, ինչ որ դու այսպես տեսնում ես, չէ՞, ինչքան աշխատանք է դրա հետևում կանգնած։ Օրինակ, երբ որ տեսնում ենք սպորտսմենները ինչ դյուրությամբ են, չէ, այդ բարդ մարզանքները անում, ասում ենք, վայ, ես էլ կուզեի այսպես, բայց չեն կարողանում, որ իրենք օրեկան ժամեր շարունակ աշխատում են։ Այ դա էի ուզում հարցնել, իսկ եթե դա ոչ թե գողանալու իմաստով է, մի ցանկացիր, այլ ընթորինակելու նույն սպորտում, որպիսի ինքն էլ աշխատի, այսինքն կամ ինչ որ մեկը լավ գիտելիքներ ունի, նա այդ նախանձություն բառը չօգտագործենք, բայց ինքն էլ ձգտի, այդքան գիտակից լինի, Դա գիտություն ուրիշ բան է, սովորի, դա ահա։ ուրիշ բան է, դա այն առումով, որ դու տեսնում ես ինչ-որ մի լավ բան և ցանկանում ես հասնել դրան, նախ և առաջ, երբ որ ես միշտ ասում եմ, զրուցել ամենալավ բանն է, և զրուցել ոչ թե բամբասել ուրիշի մասին, այլ դիմացինիդ հետ զրուցել, բայց նաև այդ երկխոսությունից բացի կա զրույց, երբ որ մենք մեզ հետ ենք զրուցում։ Եվ մենք մեզ հարցեր ենք տալիս, եւ ուզում ենք հասկանալ, դա մեզ պետք է թե ոչ, կարող ենք թե ոչ, հնարավորություն ունենք թե ոչ։ Եվ երբ որ տեսնում ենք, որ այո, սա այնպիսի մի բան է, որ ես անպայման ուզում եմ դրան հասնել կամ ունենալ, եւ դա ինձ կարեւոր է, եւ դա կերջանկացնի ինձ կամ կթեթևացնի իմ կյանքը ավելի, ինձ առիթ կտա այս ինչ կամ այն ինչ բանը ավելի լավ անելու, ուրեմն պետք է մտածեմ, լավ, իսկ հնարավորություն ունեմ, այո կամ ոչ, ինչպես անեմ, որ այդ հնարավորությունը ունենա։ Այսինքն, այն ինչ որ առողջը, ուրեմն այդ առողջի համար մենք պետք է աշխատենք, պայքարենք, հարցը այստեղ բացասական առումով նախանձելու, ուրիշինը ցանկանալու, առանց որ ինքդ գործադրես ուրիշինի ունեցվածքի վրա աչք դնելու մասին է խոսքը գնում այստեղ։ Այսինքն, ոչ թե իմնա լինի, սա իմը, գիտեք, մարդիկ կան, չէ՞, որ
գնում ես տուն, այսպես ամեն ինչ լցված է տունը, եւ այդ մարդը ամեն ինչ գնում է միգուցե եւ իր աշխատանքով մեծ հավանականությամբ տարբեր տեղերից գնում է, հնանում է, չի կարողանում թափել դա, պահում է տանը, չէ՞, կլադովկա կոչվեց, լցնում են, եւ ոչ մի բան չի կարողանում նետել, աղբնետել կամ ուրիշին նվիրել, եւ ինքը այսպես հավաքում է, եւ դրան վերջու դադար չկա, եւ չի Դա կարողանում երևի տարիքի նվիրել։ հետ էլ է կապված, երիտասարդների մոտ օրինակ նման երևույթ չի Այդ շատ նկատվում։ երիտասարդ մարդիկ, Հա, երեխաներ, որոնք իրենց խաղալիքից չեն ուզում բաժանվել, չէ՞, այդ խաղալիքը տիրացել է իրենց արդեն, ոչ թե իրենք են այդ խաղալիքի տերը, այլ խաղալիքն է իրենց տերը դարձել, կոմպյուտերային խաղերը։ Հլը փորձեք երիտասարդ տղաներից, աղջիկներից կամ անգամ փոքր երեխաներից իրենց ձեռքից իրենց խաղերը վերցնել կամ մուլտիկները վերցնել, անջատել, չթողել ինտերնետն այն, հա, այդ վիդեոները միա ձեռքից վերցրեք, տեսեք ինչ է կատարվելու։ Օրինակ ու մերոնք, ամենամեծ դժբախտությունը հենց այդ գադջետները բերեցին, ի դեպ, մարդկանց։ ամենամեծ դժբախտությունը այն է, որ մենք մոռացել ենք, որ պետք է պատվիրանների համաձայն ապրենք, այդտեղ մեր Այո։ գլխում բերում ենք փորձանքներ։ Օրինակ մենք մեր տանը պայմանավորվել ենք, որ երբ որ ինչ-որ մեկը մեզանից մի նոր բան է ուզում գնել, պետք է երկու բան նվիրի ուրիշին, իր ունեցածից երկու բան նվիրի ուրիշին, եւ այդպես ուրեմն փորձում ենք ինչ-որ բալանս պահել, հա, եւ միևնույն ժամանակ սովորեցնում է երեխաների մոտ նաեւ նվիրել, տալ, կապված չլինել իրերից, որովհետև ավելի խորքային, եթե մտածենք, ինչ է լինում, հավաքեցիր, հա, ասել ենք, չէ, անցած այդ հաղորդումներից մեկում է խոսեցինք, ամենալավ մեծ տունը կամ մեքենան ցանկացար, ամբողջ կյանքը աշխատեցիր, ունեցար, բանալին տվեցին ձեռքդ, հաջորդ պահին սուրպրայզ շտակապետը գալիս է, ասում է, ապրես, դու լավ մարդ էիր, գնացինք, միս հատ կատարել ես, ինչ ես անելու, ինչ ես տանելու հետ Հա, դե այդ, տենց խոսք կա, չէ, մեծական, որ ոչինչ էլ հետը չես տանելու, մենք առանց ոչինչ ծնվում ենք, նույն ձևով էլ գնում ենք։ Դե որ հայր, այս հարևանների թեման շարունակելով, ուրիշի ունեցվածքի վրա աչք դնելը, մի հարց տամ, գուցե դա ռետորական է ձեզ համար, բայց շատերիս դա պետք է, որովհետև այսօր Հայաստանում ամենաբարձր մակարդակով համատարած դժբախտության ֆոնի վրա կան մարդիկ, հատկապես իշխանության բարձր օղակներում, որ ցույց են տալիս, իբրև թե իրենք անձնական երջանկություն ունեն, ուրախություն ունեն։ Արդյոք կա անձնական ուրախություն, երջանկություն, եթե համատարած դժբախտություն է։ Դա էլ մի հետաքրքիր սենց բան է, որ ես չեմ ուզում իրանց նման դեմ ցանկանամ։ այո, դա ուտիլիտարիստական լիբերալ արևմտյան փիլիսոփայությունն է։ Ես էլ եմ շատ հաճախ խոսում երջանկության մասին, բայց այն երջանկությունը, որի մասին ես խոսում եմ, այն մնայուն հավիտենական երջանկությունն է, որը մենք կարող ենք ունենալ միայն եթե գտնվում ենք Աստծո հետ հարաբերության մեջ։ Աստծո հետ միասին լինելու երջանկության մասին եմ ես խոսում։ Դա կատարյալ մի իրավիճակ է, որին մենք պետք է ձգտենք մեր ամբողջ կյանքի ընթացքին, և շատ հաճախ նաև մինչև վերջը չենք հաջողվում, հա, բայց այդտեղ մեծ տարբերություն կա, շատ ճիշտ նկատեցիք, դա խորքային հարց է, հեդոնիստական մեր այս դարաշրջանում, երբ որ կարևորը դու երջանիկ լինես, թե կողքինդ ինչ արեց, քանի որ իրեն չես վնասում, ուրեմն ամեն ինչ լավ է։ Հա, սա լիբերալ այս արժեքներն են, սրա վրա կառուցված այսօրվա կրթական համակարգը դպրոցներում, և մեր կրթության
Այդ դիտանները, որ նստած են նախարարություններում, երբ որ մեզ պրոպագանդում են արևմտյան կրթությունը, այդ լիբերալ արժեքներն են ուզում սրսկել ժողովրդի մեջ, որտեղ որ չկան այն արժեքները, ավանդական, միգուցե նաև կոնսերվատիվ, միշտ չէ, որ այն ամբողջը ինչ որ կոնսերվատիվ է, վատ է, բայց մտածված, այսինքն ոչ թե վերցնենք մի բան եւ ասենք սա մերն է եւ այսպես պետք է անենք, այլ հասկանանք, թե ինչու ենք դա այդպես անում։ Ես այսօր ձեզ առավոտյան գրեցի, որ առաջ ինձ թվում էր, թե 10 պատվիրաններ այդպես կան, ես պետք է ապրեմ դրանցով եւ իմ համայնքի անդամներն էլ ուրեմն կտեսնեն եւ կսովորեն, բայց պարզվում է, որ ոչ, մենք պետք է խոսենք դրա մասին, պետք է սովորեցնենք այդ 10 պատվիրանները պահել, որպեսզի մարդիկ հասկանան։ Իսկ իրականում, երբ որ մենք նայում ենք մեր 4 կողմը, ոչ մի ուրախանալու բան չկա, հա։ Մենք օրինակ այսօր կենտրոնացած ենք մեր սեփական ցավի վրա, հա, Արցախի մեր հայրենակիցների, մեր ժողովրդի, մեր այդ կորուստների ցավի վրա ենք կենտրոնացած, բայց եթե մենք մեր շուրջը նայենք, կտեսնենք օրինակ Սուդանում ինչ է կատարվում, հա, քանի միլիոն մարդ ցեղասպանությանը մատնված եւ ոչ ոք չի խոսում դրա մասին։ Տեր հայր, թույլ տվեք մի քիչ չհամաձայնվել հայերի մասով, որովհետև մենք ցեղասպանությունների մասին շատ-շատ ենք խոսել։ Եթե նաև հիշենք, որ մեր սեփական ցեղասպանության հետ կապված Ռուանդայի ցեղասպանության մասին, նույնիսկ հիմա նոր ցեղասպանությունների Իրաքում եզդիների ցեղասպանության մասին խոսել ենք։ Հա, բայց ընդհանուր առմամբ երևի դուք նկատի ունեք աշխարը, այսինքն Այո, աշխարի մեծերի մասին է խոսքը։ աշխարհի մեծ գերդերությունների մասինը եւ այն իրականության, որը մեզ շրջապատում է, հա, եւ հարց է տալ, ինչի վրա ուրախանաս այսքան անարդարության մեջ, երբ որ աղքատությունը այսքան, ինչքան էլ մենք փորձենք ձևականացնել, որ ամեն ինչ լավ է 21-րդ դարում ենք, մարդիկ տներ են գնում, չգիտեմ, մեքենաներ ճամփորդում են, բան, եթե խորքում նայես, մեծ ամասնությունը դա անում է պարտքով, հա, կրեդիտներ են վերցնում, իրենք իրենց խաբում են, որոշ տեղերում միգուցե դա ճիշտ այդպես, հա, եթե մտածված է, եթե գիտակցում ես, թե ինչ ես անում, դա վատ չէ, ինքն իրենով վատ չէ, վատը այդ ամբողջը չարաշահելն է, բայց երբ որ տեսնում ես, թե ինչքան շատ է աղքատությունը եւ ինչու է մարդը այդ կրեդիտը վերցնում, որովհետեւ իրեն 4 կողմից ասում են, որ սա էլ պետք է ունենաս, նա էլ պետք է ունենաս, չէ, այդ Հա, բայց հենց մեր 10-րդ սահմանում, պատվիրանի մասին է դա, որ այո, մի ցանկացիր ու ցանկությունն հայա։ են պատնացնում քո մեջ, եւ դու եթե չմտածես դրա մասին, տրվում ես, հա, որ ինչու չունենաս, ասում ես, բայց հետո երբ որ մտածում ես, լավ, բա քեզ պետք է դա, տեսնում ես, որ միգուցե եւ պետք է, բայց հնարավորություն ունեմ, չունեմ, բայց ինչի եմ ես ինձ ծանրացնում, ինչու եմ ես ինձ բարդությունների մեջ գցում եւ ցանկանում այնպիսի մի բան, որի հնարավորությունը ես դեռ չունեմ։ Դրա փոխարեն կարող եմ մտածել, իսկ ինչ անեմ, որ ավելի լավ աշխատեմ, ավելի լավ աշխատավարձ ստանամ, ավելի լավ եկամուտ ունենամ, որ կարողանամ հաջորդել, հա, այստեղ գերմանացիների մոտ այսպիսի մի շատ խելացի մոտեցում կա, ասում են, երբ որ մի բան ուզում ես գնել, պետք է գրպանդ նայես, տեսնես, եթե այնքան դրամ ունես, որ նույնիսկ 3 հատ կարող ես գնել, ուրեմն գնի մի հատը, եթե չես կարող 3 հատ գնել և դա քեզ ցավ կպատճառի, եթե գնես, ուրեմն մի գնիր, իսկ մենք սովորենք պարտքով ապրել, որը շատ սխալ է, Էլի ազգային ուրեմն բնագիծ է։ նույնպես ապրում են Ամերիկայում, նույնպես ապրում են Հա, Ռուսաստանում, Ամերիկայում, այդ այո։ ինքնախտապեությունն է և այդ իբր թե երջանիկ լինելու ճանապարհը, հա, մենք այդտեղից ենք, կարծում եմ Հայաստանում այդտեղից են սովորում, հա, այդ Բեր հայր ջան, դե վառ օրինակ ասեմ, լրագրողների, ասենք
լրագրողների էջերում, Facebook-յան էջերում մեկ էլ կտեսնես, ինչ որ Եգիպտոս են գնացել կամ ինչ որ միտեղ հանգստանալու, Այնալի անընդհատ տա դնում են բան, իբրև թե հետո էլ ասում ես, այ մարդ, էս մարդ էսքան ունի կամ ինչ է ուզում դրանով ցույց տալ, ու ակնհայտ է ցուցադրում, որ տեսեք, որ նախանձեք այդ ինչ որ բանով։ Այսինքն ես լրագրողներին բերեցի, որովհետև ուրիշների մասին երևի այդքան իրավունք չունեմ, ինչքան մեր հանրության մասին կարող եմ ասել, եւ ուզում էի ասել, որ Պողոս Առաքյալի այդ падգամի մասին, որ խոսիր ճշմարտության մասին, հիմա լրագրողներն է ճշմարտության մասին պետք է խոսեն։ Ինչ է գնում ցուցադրում, ամեն ինչ լավ է, եթե դուք ձեր նյութերում որևիցե սոցիալական խնդիր հանրությանը չեք ներկայացրել արդեն քանի տևական ժամանակ, բայց չէ՞ որ հենց օրինակ լրագրողի խնդիրը դա է, որ խնդիրները վերհանեն, ցույց տան, որ շտկվի դրան, ոչ թե պատասխանատվության հարցը, ճիշտ է, ինչքան ավելի մեծ է բարձր մարդու պատասխանատվությունը, այդքան ավելի ինքնաբար բարոյական առումով պետք է մտածված իր քայլերը անի։ Մի օր սեփական իմ կյանքից մի օրինակ բերեմ, հա։ Ասացիք լրագրողներին, պատկերացրեք քահանաներին ինչքան են քարքոտ։ Ես ասել եի մոտ իմեր համայնքը տարածված է մոտ 5000 քառակուսի մետր, դրանից սխալվեցի, 5000 5000 հոգի, 30000 քառակուսի կիլոմետր։ Ես հիշեցնեմ, որ դուք Բադեն-Վյուրտեմբերգի հայ համայնքի հոգևոր հովիվն եք, որ մեր ով չգիտի իմանա Առաջ, Գերմանիայի։ այո, շնորհակալ։ Առաջ այստեղ գնացկով էի ճամփորդում եւ շատ հեշտ եւ հարմար էր։ Վերջի մոտ 10 տարիները այստեղ այդ գնացքների խնդիրներ եղան եւ ուշանում են գրացքները, չես կարող ճիշտ պլանավորել ճանապարհը եւ այլն։ Ստիպված եղանք մեքենայով, հա, գնալ, մեքենայով եւ ամսական 6000-7000 կիլոմետր ճանապարհ եմ գնում ես ամեն ամիս, հա։ Մարդիկ այստեղ Գերմանիայում 10-12000 կիլոմետր մի տարվա մեջ են երթևեկում, ես մոտ 6000 ամեն ամիս։ Եվ որպեսի համեստ այդ քայլերով, հա, այժմ մեքենա վերցնենք, պատերհայտ մոտ եւ այլն, եւ փորձը ցույց տվեց, որ այդ այժմ գնված մեքենաները իրականում ավելի թանկ էին նստում, հա, որովհետեւ փչանում էին մեքենաները, պետք է տանես սարքել, սարքելու այդտեղ ծախսեր են ելնում եւ այլն եւ այլն, եւ եկանք այն եզրակացության, որ տեղական ապրանք ամենալավն է, եւ գնացինք համանքի համար մի քանի տարի արդեն օգտագործված Mercedes, որը որ շատ երկար մոտ 4 տարին մեքենան ինձ ծառայեց առանց փչանալու, առանց, այսինքն ուղղակի այն ընթացիկ սովորական ծախսեր անելով, էլեկտրական թե բենզինով, չէ, դիզելով, բայց երբ որ վերջում հաշվեցինք, տեսանք, որ իմ ունեցած բոլոր մեքենաների ամենաէժան մեքենան դա էր, հա, այսինքն ես բանով չէի, որ անպայման պետք է դեր հայրը Մերսեդես քշի, այլ մենք հաշվեցինք վարչության անդամների հետ միասին եւ տեսանք, որ դա ամենալավ տարբերակն է։ Մյուս կողմից էլ ապահովությունն է, որ այդքան ճանապարհ ես գնում, պետք է գոնե մի փոքր քեզ լավ զգաս մեքենայի մեջ, այն առումով, որ մեջքդ չջարդվի, ոտքերդ չջարդվեն, հա, երբ որ մի մկրտության կամ պսակի կամ թաղման համար 600-700 կիլոմետր ճանապարհ ես գնում, և ապահով լինես ճանապարհին, որովհետև եթե դու չլինես, հա, ով է պահելու ընտանիքը, ով է դերկանելու ընտանիքը։ Եվ այս նկատառումներով ինչու եմ սա պատմում, որ ցույց տամ, ոչ թե հարցը նրանում է, որ մենք չունենանք, չուզենք, չձգտենք լավին, այլ անենք ամբողջը մեր աշխատանքով մտածված, և հասկանանք, ինչի է մեզ դա պետք, հա։
Օրինակ, եթե ինձ Դա լավը Գերմանիայում երևի հաշվենկատություն է կոչվում, որ հաշիվ տաս այս ապրանքը թանկ է, բայց ավելի տնտեսական առումով լավ է։ Հիմա դուք խոսում եք, ես մտածում եմ լվացքի մեքենայի մասին, որ մի քիչ հնացավ, անընդհատ պետք էր լինում մասեր փոխել, վերջում այնքան թանկացավ, որ 80,000 պետք է տայ, ասեցի կները 20,000 կտամ, նորը կառնեմ, ու այդքան չեմ սարքի։ Հիմա ձեր մեքենայի հարցն է։ Այսինքն մենք եկեղեցին երբեք մարդուն չի սահմանափակում, հա, եւ ասում դու սա չպետք է ունենաս։ Ոչ, հարցը նրանում է, որ թե այդ քո ունեցվածքները քո հարստությունը քեզ թույլ կտա, որ դու քո հոգեվոր ճանապարհը զարգացնես։ Դու ես տերը, թե ինքն է տիրելու քեզ, հա։ Դու պետք է մտածես, բայց այս մեքենան դուրս եկավ, հիմա այս մեկը ունենամ, սա ավելի թանկ է, սա ավելի լավն է, բայց հարևաններս ինչ կմտածեն, բայց ես այսքան աշխատում եմ, բայց չքշեմ այս մեքենան։ Երբ որ այդ քո մտքերը դառնում են քեզ տիրող, իրենք են քեզ ասում, թե դու ինչ ասես, անես, ոնց մտածես, ոնց ապրես։ Այդ ժամանակ Հա, վտանգը բայց գա։ դուք ասում եք անհատականությունների մասին, անհատականության, իսկ մեծ Նման մասով այս կոնկրետ պատվիրանը այն մարդկանց երևի համար է, որոնք իրենք իրենց ինքնատիպությունը չգիտեն, ու ճիշտն ասած թողներ են ինձ, բայց անհատականություն էլ չեն։ բոլորն էլ անհատականություն են մեր Դե դարձում, բայց հարցը դրանում է, նայեք, ամուսնացած ընտանիքներ են, մեկը նոր է ամուսնացել, կինը կամ ամուսինը գեղեցիկ, հա, այսպես բոյով բուսաթով, ինչպես ասում են, հիմա մյուսները նայում են, և ընդհանրապես իբրև քրիստոնյաներ մենք պետք է ունենանք այսպիսի մի մոտեցում այդ սեռական, հա, կենդանական աշխարհի մակարդակով, եթե խոսենք սեռական ցանկությունները ընտանիքն է, ամուսինները իրար հանդեպ, մյուսներին պետք է մենք սովորենք նայել իբրև մեր քույրեր և եղբայրներ, հայրեր և մայրեր, վերջացավ, և սրանում փորձենք դաստիարակել մեզ, էլի կամ քահանաներին, հա, քահանաներին հետ, երբ որ կանայք հավաքվում են, խոսում են, հարցեր են տալիս, իրենց ամուսինները հիմնականում չեն խանդում, հա, չնայած մյուս ծայրահեղությունն էլ կա, որ դրան էլ են խանդում, ինչու չեն խանդում, որովհետև գիտեն, որ հոգևորականը իրենց վերաբերվում է հալազատ քույրիկների պես, և այդ սիրուց բխած, հա, քույր եղբայր սիրուց բխված շատ ջերմ զրուցում է և օգնում է և աղոթում է, և այսպես պետք է լինի, իհարկե միգուցե և կան սխալներ, և վստահաբար կան սխալներ նաև այդ հարաբերություններում, բայց դա դատապարտելի երևույթ է, հոգևորականը, բայց ոչ միայն հոգևորականը, այլ նաև մենք մեր ընտանիքից դուրս տղամարդուն կամ կնոջը պետք է տեսնենք քույր և եղբայր, և այդ ժամանակ այդ խանդի տեսարանները կվերանան մեր կյանքից։ Խանդը, հա, ամուսնական կյանքում խանդը, ինչի է բերում, ինչ սարսափելի բաներ են, չէ՞, շատ հաճախ Այ, չացնում եմ կյանքը։ Վերջերս խոսում էինք ընկերուհուս հետ և ինքը իր խանդի մասին էր պատմում։ Ես ճիշտ ասած մի քիչ ուրիշ խմորից եմ, որովհետև ես ինքս իմ ցանկությունները, եթե դրանք կան, հիմա ճիշտը որ ասեմ, չկա այդպիսի ցանկություններ, չի էլ եղել։ Միշտ ասել եմ, որ զարմանում եմ ոնց է այդ ձևի, և խոսում էր, ասում էր, համ ինձ էի տանջում, համ ամուսնուս էր տանջում, բայց ոչինչ չկար, անդադ գնում էի, չգիտեմ ինչ կասկածներով ստուգում էի, և բայց փաստորեն ամուսինը իրեն ոչ դավաճանում էր, ոչ էլ, բայց իրենց կյանքը այդ հատվածում չացել այդ խանդի պատճառով։ Վստահության, սիրո, պակասը, խանդը, որը այսպես չար ոչիլի նման, հա, գալիս է, սկսում է մարդու մտքերը ուտել ինքն իրան։ Ես ունեցել եմ մի քանի դեպքեր իմ փորձի մեջ, երբ որ անտեղի տեղը
Հա, մարդիկ մեկը մյուսին խանդել են եւ փչացրել են հարաբերություններ, ամբողջ համայնքային կյանքը կարելի է ասել տակնու վրա են արել, բայց իրականում ինչ ցավալի բան է դա, երբ որ դա հիվանդության է վերածվում, հա։ Վերջերս նաեւ ունեցանք շատ դժբախտ մի խանդի տեսարանի պատճառով դժբախտ պատահար եւ սա ինչի մասին է խոսում, որ այդ մարդիկ նորից իրենց մտքերը չեն կարողանում կառավարել, իրենց զգացմունքները չեն կարողանում կառավարել, իրար հետ չեն խոսում, չեն փորձում պարզել, ինչու եմ ես այդպես մտածում, հա։ Միգուցե Կներեք, ինչ դժբախտ պատահար է եղել կյանքի հետ կապված։ այո, մարդիկ, որոնք խանդի պատճառով մեկը մյուսին դանակահարել են, կամ մարդիկ, որոնք բաժանվել են, ընտանիքներ են քանդել, մարդիկ, որոնք այսպիսի սխալ ճանապարհներով իրենց եւ ամբողջ իրենց շրջապատի կյանքը դժբախտացրել են, բայց այստեղից ինչ կարող ենք մենք սովորել, որ եթե մենք սիրում ենք, հա, դա էլ ասեմ, նայեք, այդ բռնի կերպով ընտանիքում մնալն էլ լուծում չի, հա։ Ընտանիքը օրհնված է այնքան ժամանակ, ինչքան ժամանակ որ կա սերը, եթե սեր չկա, ամեն ինչ անիմաստ է, եթե վստահությունը չկա, ամեն ինչ անիմաստ է, զոռով Հա, երեխաներ վստահությունը պահել, ամենակարևորն է, ինչ որ տանջել, համ ինքդ քեզ տանջես, համ դիմացինի տանջես, համ երեխաների տանջես, դա լուծում չէ, վերականգնել սերը, այս է լուծումը, աղոթել, որ Աստված օգնի այդ սերը վերականգնել, այդ է լուծումը, իսկ այդպես շարունակել ծանրացնել, հա, դա լուծում չի, եւ այստեղ օգնում է խոստովանությունը, խոստովանությունը եւ ապաշխարությունը, երբ որ խոստովանում ես, մտածում ես, թե ինչն էր քեզ խանգարում, հա։ Մենք շատ հաճախ վախենում ենք խոստովանություն բառից, բայց խոստովանությունը ինչ է, երբ որ դու նստում եւ մտածում ես, ահա 10 պատվիրանները դրել եմ թեմաս, հիմա նայում եմ, որն է հաջողվել մոտս, որը չի հաջողվել, եթե չի հաջողվել, պետք է սրա վրա աշխատեմ, ուրեմն հասկացա, այո, ուզում եմ աշխատել, այո, լավ, այդ ժամանակ գնում եմ եկեղեցի, աղոթում եմ, Տեր Աստված ինձ ուշ, որպեսզի հասկանամ, եւ գնում եմ Տեր հոր մոտ, խոստովանվում եմ, այդ մեջիցս բոլոր ծանրությունները, այդ սևը, այդ բացասականը, բոլոր այն վիրավորանքները, որ ես ապրել եմ, անարդարությունները, սխալները, որ գործել եմ, որ հետս քաշ եմ տալիս ամբողջ կյանքի ընթացքին, դրանցից ազատվում եմ, եւ իմ մեջ, իմ մտքի մեջ, իմ հոգու մեջ տեղ է բացվում լուսավորի համար, եւ ես հասկանում եմ, որ ահա, ես այդ բեռը թողեցի եւ հիմա նոր կյանք եմ ուզում սկսել, այդ ճանապարհին շատ հավանական է, որ նորից ցաներ կգործեք, նորից բացասական ապրումներ կունենաք, բայց նորից խոստովանությամբ մենք կարող ենք մաքրվել եւ փորձել շարունակել մեր ճանապարհը, այնպես որ խոստովանությունից պետք չէ վախենալ, եւ այդ խոստովանության ընթացքում մենք նաեւ այս 10-րդ պատվիրանի հետ կապված կարող ենք մտածել, իսկ ես լավ, նախանձի դեմ ինչ կարող եմ անել, նախանձի դեմ կարող եմ ես ինքս դառնալ մեծ բարերար և նվիրատու մարդ, որը որ իր ունեցվածքը բաժանում է ուրիշներին, կարիքավորներին, կիսվում է ուրիշների հետ, հասարակ բան, մեր Հատկապես ժողովրդին, պոտենցիալ նախանձողներին է տալիս։ այո, Գոնե կարկանդակ։ մեր ժողովրդի ավանդություններից եք խոսում, օրինակ իմ հիշողության մեջ ոչ մեր տատիկ պապիկները, ոչ իմ ծնողները երբեք մեր տանդուրը չէին փակում, եւ օրվա մեջ մի քանի անգամ միշտ հյուրեր էին գալիս, հաց էին ուտում իրար հետ, սուրճ էին դնում, Ինչ լավ ուզում ժամանակներ էին այն ես ժամանակները։ հյուր գնալ, հա, պետք է նախապես զանգահարես, հարցնես, պայմանավորվես, հարմար է, հարմար չի, ինքդ մտածես, լավ, գնաց, այդ մարդ ուտում,
ծախսեր են անելու։ Օրինակ ես միշտ, երբ որ մեր հավատացյալների տունը այցելում եմ, նախապես ասում եմ, խնդրում եմ մի բաժակ ջուր եւ մի բաժակ սուրճ, դրանից ավել ոչ մի բան չանեք, որ այդ մարդկանց ծախսի տակ չգցես։ Բայց այդ հյուրասիրությունը կիսվելն է, հա։ Իմ պապիկ ասում էր, եթե իմ տանը հաց ու աղջիկն ուտում, ուրեմն ինձ չեն հարգում, եւ այդ մարդկային հարաբերությունը, որ կիսվելու ու տալու մեջ է երջանկությունը, հա։ Ուրեմն դու ինչքան շատ ունես, որ կարող ես տալ։ Իսկ այդ ունենալու գաղափարը ոնց կարող ենք մեր մեջ սարգացնել, եթե մենք հասկանանք ով ենք մենք, հա։ Այդ դուք շատ լավ օրինակ վերցրեք, տվեցիք։ Երբ որ դու տալիս ես, այսինքն ցանկանում ես դրացուդ, հյուրիդ, ինչ որ մի բան տալիս ես, դու չես պահում, ամենալավ վառ օրինակը դա հենց հացով կիսվելն է։ Եվ ով կարող է տալ, այն ով որ ունի, չէ՞։ Այո։ Իսկ եթե մենք հասկանանք, բայց ես որտեղից ունեմ, որ ունենամ, որ բայց հիմա չկարողանայի բոլորին։ Գիտեք, մի շատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Այս վերջերս գնացինք Հայաստան, այդ գյուղերը Գորիսի կողմերում էր, հիմա կսխալվեմ անունը, եթե ասեմ գյուղերը։ Մի ընտանիք Արցախից գաղտած ընտանիք էր, 4 երեխա ունեին։ Երբ որ այդ նվերներով բանով գնացինք իրենց մոտ, հուզվել էին, որովհետև կինը ասաց, տեր հայր, չգիտեի վաղը ինչ էի անելու, ինչպես էի պահելու երեխաներից, չնայած որ մենք լսում ենք, չէ՞, նորություններով, այսքան 1000 փող են տալիս այդ մարդկանց, բայց այդ մարդիկ որտեղ են ապրում, ոնց են կարողանալու այդ դրանից օգտվել եւ այլն։ Ինչ վրա գնացինք եւ ուրախացել էին, նաեւ շփման համար, որ իրենց մասին մտածում են, օտար երկրից գալիս են, հարցնեն ոնց եք։ Եվ արդեն վերադառնում էինք, կամ մյուս ընտանիքն էինք գնում, զանգահարեց ամուսինը այդ վարորդին մեր եւ ասաց, կանեք, չգնաք ոչ միտեղ, տանը կամպոտ եմ գտել, համ մրգերն են Արցախից, համ ջուրն Արցախից, սա պետքա տեր հայրին տամ։ Գիտեք, Շատ ուզիչ է։ երբ որ մարդ ոչ մի բան չունի, բայց այնքան մեծ սեր ունի, որ կարող է դրանով կիսվել մարդկանց հետ, այս սրա մասին, այս ամենակատարյալ քրիստոնեությունն է։ Երբ որ դու պատրաստ ես քո կյանքը տալ, եւ ոչ միայն քո կյանքը, այլ քո զավակների կյանքը, զոհաբերել քո հայրենիքի ազատության համար, դրանից մեծ սրբություն չկա։ Սրանք արժեքներ են, որոնք մենք իբրև հայ քրիստոնյաներ իրավունք չունենք մոռանալու, բայց մոռացել ենք եւ մոռանում ենք, եւ մեզ ստիպում են, որ մոռանանք եւ մեզ երջանիկ ցույց տանք։ Այ ձեր հարցին ի պատասխան, ոնց կարող է մարդ այս ամբողջը գիտակցելով երջանիկ լինել եւ ուրախանալ։ Ոչ միայն դա, մենք դուք հիմա դա ասում եք պայքարելու, կյանքի պայքարելու մասին, իսկ նորից բարձր մակարդակով մեզ ասում են ու բոլոր լրատվականները, այդ թվում միջազգային, ցիտելով մեր երկրի ղեկավարին, ասում են, նա ասեց, որ հայ ազգը հոգնել է ամեն ինչից, ուզում է ոչինչ չի ուզում անել, ուզում է ապրել, այսինքն ինքը պարզ բանրերով ասում է իր հողից, իր տնից եւ ամեն ինչից, բայց դա նշանակում է մարդը ուրեմն աննպատակ է, հա՞, այդպես է ստացվում։ Այս հարցը դրանում է, իհարկե հոգնել են մարդիկ, այս ստից հոգնել են մարդիկ, այս համատարած ստից մարդիկ հոգնել են, եւ մարդիկ միայն ուզում դա չէ, դա շատ մարդիկ նորմալ դուրս են գալի պայքարի, տեր հայր, հատկապես այս վերջի շրջանում, երբ որ Սրբազան Բագրատը անդադ խոսում է, որ ճշմարտության մասին է այս պայքարը առաջին հերթին, մնացածը, ասենք, քաղաքական գործիչները էս պետք է անեն, են պետք է անեն, այսինքն մեզ ցույց է տալիս, որ ոչինչ վերջացած չի, մի հուսահատվի, եւ մարդիկ դուրս են գալի, եւ մենք տեսանք ինչ եղավ այդ ժողովրդի 100-ից ավել վիրավորներ, ու այդ մարդը, որը մեր երկրի ղեկավարն է, ուղարկում է ոստիկաններին, որպիսի մարդկանց, տեղից ուժած մարդկանց
նորից սարքի հաշմանդամներ, ասում է հոգնել են։ Այսինքն, չգիտեմ ինչպես կարելի է Տեր Հայր այդ ամեն ինչից ազատվել։ Այ մենք պատվիրանները խոսեցինք եւ ասացի, որ սա մեր ավարտական եթերն է, պոդկաստը, եթե կարելի է ժամանակակից ուրեմն լեզվով խոսել, բայց մենք անընդհատ ոնց որ դոփ ենք տեղում։ Գիտակից մարդիկ այդ ամենը չհասկանում են, բայց ինչպես մենք ազատվենք այդ սրտից։ Ինձ ասում են, Տեր Հայր, դու որ կուսակցության ես հարում, ասում եմ, ես իմ կուսակցությունը ընտրել եմ, իմ կուսակցությունը եկեղեցին է, և ես ապրում եմ իմ Քրիստոսով, որովհետև մեր իշխանությունները ցույց են տալիս, որ մի սրիկան գնում է, մյուսը գալիս, նույնն էլ այդպես ցավոք սրտի, եթե չանրադառնանք այն կարևոր արժեքներին, որոնք մեզ պետք կա միացնեն։ Եվ առանց արժեքների ապրելը, մոլախոտի նման ապրելը, դա մեզ չի կարող դեպի փայլուն ապագա տանել, հա։ Նույն այսօրվա եվրոպացիներին վերցրեք և դրական կողմերից խոսենք, Եվրոպայի, Եվրոպան կարող է հենց Ուկրաինայի հարցում շատ ուրիշ դիրքորոշում ունենալ, որը իրեն ֆինանսական առումով ավելի օգտակար լիներ, բայց ընտրեց մի ուրիշ ճանապարհ, կապ չունի, թե ինչ պատճառներ էին, այդ պատճառներից ամենակարևորը նա էր, որ ունեն ընդհանուր արժեքներ, և այդ արժեքների համար իրենք պատրաստ են նաև զոհաբերել իրենց բարօրությունը։ Այ մենք ունենք այդ ազգային արժեքները, որոնք են մեզ միավորում, որոնք են, մենք դրանց մասին չենք խոսում, պետք է խոսենք։ Այդ ստից ձերբակալվելու ճանապարհին պետք է դրա մասին քննարկենք, պետք է մտածենք, պետք է խոսենք, պետք է բարձրաձայնենք առանց իրար վիրավորելու։ Եվ Տեր Հայր, եթե մարդը ասում է խաչքարերը, սկզբում խաչերի մասին, հետո ասում է խաչքարերը եւ ձեռքի առնում, ասում է մի խաչքարեր վզի սկցեմ, իսկ չէ՞ որ դուք հարցում եք ո՞րն է արժեքները։ Մեր արժեքները մեր մշակույթն են, որի մեջ նաեւ խաչքարն է, դա մեծ արժեք է, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ն էլ է գրանցել, Արմենը, որովհետեւ մեր պապերը և մեր եկեղեցու հայրերը ասում են, Չարլի անունը շատ մի դուր, որ քեզ հետ չպատերազմի։ Եկեք մենք Չարլի անունը չեմ տվել։ թող, գիտեք, Բայց մենք հեշտ է ասել, ես Հայաստանում եմ ախր ապրում, Տեր Հայր, կներեք ինձ։ Արինե ջան, մենք ամեն օր 2018 թվականից այսօր որ չկա, որ այդ տեղով չապրենք, մենք էլ ֆիզիկապես այստեղ ենք, բայց բոլորիս դժբախտությունն է, մեր ժողովրդի դժբախտությունը, այն ինչ կատարվում է։ Ես հեռու եմ այն մտքերից, որ ինչ-որ մեկը մտածված, հա, չեմ, ուզում եմ ինձ ստիպել չմտածել, որ դա կարող է այդպես լինել, և մտածում եմ, որ պետք է մենք սթափվենք, և Չարի մասին չմտածելը ինչ է նշանակում։ Մենք գիտենք բացասական բոլոր կողմերը, գիտենք, և գիտենք այն փորձանքները, որոնք եկել են մեր ազգի գլխին, դրանք նոր չեն, դրանք 100 տարիներով կրկնվում են, և մենք դասեր չենք քաղում։ Եվ ինչ որ միտեղ պետք է մենք գիծ անցկացնենք և ասենք, ժողովուրդ, այսպես չի կարող շարունակվել, եկեք մի հատ իրար հետ խոսենք, մենք պետք է հասկանանք, որ նախ մեկս մյուսից ներողություն պետք է խնդրենք այս բոլոր չարիքների համար, և այդ ներողությունը պետք է անկեղծ լինի։ Մենք պետք է փորձենք հասկանալ նաև այս պատվիրանների ինչու համար ես ուզեցի և խնդրեցի ձեզ էլ, որ սրա մասին խոսենք, այս Ես պատվիրանները շնորհակալ եմ դրա պետք համար։ է մեր կյանքում հիմնակարեր լինեն, այդ երջանիկ, բայց երջանիկ այն իմաստով, ինչպես որ ես եմ դա հասկանում, Աստծո հետ հարաբերությունների մեջ երջանկությունը նաև, որ դու հարգում ես ինքդ քեզ, սիրում ես քեզ, այդ նույն սիրով սիրում ես դիմացինիդ, և դրանով ապացուցում սերդ Աստծո հանդեպ։ Մարդու արժանապատվությունը այստեղ դառնում է գլխավոր նախապայման։
մարդը առանց նայելու թե քանի տարեկան է, ինչ սեռի է, ինչ սոցիալական վիճակում է, մաշկը ինչ գույնի է, ինչ ազգության է, մարդը Աստծո պատկերն է եւ նմանությունը, եւ մենք պետք է նրա մեջ փնտրենք այդ աստվածայինը։ Եվ երբ որ պայքարում ենք, ոչ թե մարդկանց դեմ պայքարենք, այլ պայքարենք այդ չարի եւ այդ մեղքերի եւ այդ սդի եւ այդ անհանդուր ժողականության, այդ ատելության, այդ նախանձի դեմ, ոչ թե մարդկանց դեմ, եւ փորձենք սիրել մարդկանց։ Այս ամբողջը հնարավոր է միայն երբ որ մենք հասկանանք մի շատ իրականում հասարակ բան։ Եթե մենք ասում ենք, որ Աստծո պատկերներն ենք եւ կներեք Քրիստոսով մենք քույրեր եւ եղբայրներ ենք, մեծահարուստի տղա լինելը կամ աղջիկ լինելը նշանակում է շատ բաներ կարող ես քեզ թույլ տալ։ Աստծո տղան կամ աղջիկը լինելը նշանակում է, որ ամբողջը ինչ որ տեսնում ես եւ չես տեսնում քոնն է։ Ես քիչ առաջ ասացի, պետք է ունենաս, որ կարողանաս տալ։ Երբ որ դու գիտակցես, որ այս ամբողջը քոնն է, այս ամբողջ աշխարհը իր գեղեցկությամբ քոնն է, քո սեփականությունն է, եւ դու պետք է տեր կանես դրան, այդ ժամանակ դու նաեւ ցանկացող կլինես։ Դու կհասկանաս, որ քեզ այն, ինչ որ քեզ պետք է քո առօրյա կյանքում, դու կարող ես ունենալ մտածված աշխատանքով, ոչ թե հեշտասիրությամբ, ոչ թե նախանձով, ոչ թե ստախոսությամբ, խաբեությամբ, այլ աշխատելով։ Աստված քեզ ուժ, կարողություն է տվել, միտք է տվել, հա, եւ դու կարող ես աշխատել եւ հասնել քո շնորհների համաձայն, հասնել այն աստիճանին, որը քեզ երջանիկ, հանգիստ, խաղաղ կյանք կտա։ Մտածի դրա մասին։ Պայքարի քո կյանքում քայլ առ քայլ, աստիճան առ աստիճան բարձրանալու եւ զարգանալու։ Մի աստիճանին հասար, շարունակիր դեպի հաջորդը զարգանալ եւ ազատվիր այդ ճանապարից, այդ ճանապարհի այդ բեռից, որ գրել ես քո մեջ, հա, այդ ամբողջ սև ծանր բեռից ազատվիր, որպեսզի լուսավորվես եւ ավելի թեթեւ քայլես։ Այդ նախանձը, խանդը, ստախոսությունը, ատելությունը, գողությունը, սիրո բացակայությունը, դրանք ամբողջը բեռեր են, որոնք մեզ ծանրացնում են եւ թույլ չեն տալիս հանգիստ առաջ քայլել եւ զարգանալ։ Եվ այս 10 պատվիրանները մեզ սովորեցնում են սիրել եւ այդ սիրո բանալիով ապրել երջանիկ, ապրել խաղաղված, հա, բոլոր մտահոգություններով, բոլոր դժբախտություններով հանդերձ հասկանալ, որ այստեղ, այս կյանքում, այս ամենը ինչ որ կատարվում է, վերջը չէ, հա, սա ժամանակավոր ինչ որ մի երևույթ է, եւ կա Աստծո արդարությունը, եւ կա հավիտենականությունը, բայց միևնույն ժամանակ հասկանալով նաեւ, որ այդ հավիտենականությունը այստեղից է սկսվում, եւ մենք ենք կերտում այդ հավիտենականությունը։ Ուրեմն եկեք այդ հավիտենականությունը ստի եւ ատելության վրա չկերտենք, այլ կերտանք սիրո եւ համերաշխության վրա, եւ ինչ վերադառնալով նորից այս պատվիրաններին, այս ամենը հասկանալով, հա, փորձենք ավելի կամեցող լինել, հա, երևի ավելի կամեցող լինել եւ թույլ չտալ, որ մեր մտքերը կամ մեր իրերը մեզ ղեկավարեն, այլ մենք ղեկավարենք, կառավարենք մեր մտքերը, ուղղությունը ինչ ուղղությամբ ենք ուզում մտածել։ Երբ որ իրեր ունենք, այդ իրերին մենք դիրենք, կարողանանք, երբ որ պետք է նվիրենք ուրիշին, երբ որ պետք է նետենք, երբ որ պետք է նորը գնանք, երբ որ պետք է վերականգնենք, մենք որոշենք, թե ինչպես ենք ապրում, ոչ թե թույլ տանք, որ ուրիշը, չարը մեզ այդ ուղղությունը տա։ Եվ այդ կյանքով ապրելու ընթացքում հասկանում ենք մի բան, նորից վերադառնանք հայրերին, որ ամենամեծ ազատությունը, ամենամեծ երջանկությունը գտնում ես այնտեղ, երբ որ քո կամքով աղոթում ես Աստծուն եւ ասում ես՝ քո կամքը թող լինի։
Եվ երբ որ քո ազատությունը հնազանդեցնում ես Աստծո կամքին, ամենամեծ ազատությունն ես գտնում։ Երբ որ հասկանալով գնում ես եւ ասում ես Տեր Աստված, ես գիտեմ, որ քո սերը իմ հանդեպ անսահման մեծ է, անմնացորդ սեր է։ Իմ սերը քո հանդեպ միգուցե այդքան անմնացորդ չէ, բայց օգնիլ ինձ, որ քեզ սիրեմ, եւ այդ ընթացքում, ինչեւ ես սովորում եմ, դու այնպես արա, որ քո կամքը կատարվի եւ այն ամբողջ ինչ որ իմ բարուն է ծառայելու, թող կատարվի ինձ հետ։ Այս միտքը խաղացնում է, անդարտացնում է, երջանկացնում է եւ իմ առաջարկն է ձեր մեր ունկնդրողներին, որպեսզի փորձեն սրա մասին մտածել եւ որ ամեն օր փորձեն մի պատվիրանի մասին մտածել եւ ամեն օր փորձեն այդ պատվիրանի վերաբերյալ իրենց կարծիքը ձևակերպել եւ ապրել այդ պատվիրանով այդ օրը, եւ հետո տեսնեն, թե ինչպես է իրենց կյանքը փոխվում։ Սա իմ խորհուրդն է մեր լսարանին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ մեզ այս 10 հաղորդումների ընթացքին նայեցին եւ լսեցին։ Շնորհակալություն Տեր Հայր։ Ինձ թվում է խորհուրդը երևի կընդօրինակեն, լավ խորհուրդ է, եւ ի հավելում ընդրա ասեմ, որ եւ ձեր ալիքում, եւ իմ ալիքում կարող են այդ պատվիրանները նորից ու նորից լսել, առավոտյան լինի, երեկոյան աղոթքի քնելուց առաջ, երբ որ կկամենան ու կցանկանան։ Եվ դուք այստեղ ասեցիք մեր հայ եկեղեցու գլխավոր առաքելության մասին, որը կուզեի ակցենտավորեի, շեշտադրեի։ Այսինքն մենք հայերս ընդունել ենք քրիստոնեությունը հենց այդ պատճառով, որ հավերժություն, դեպի հավերժություն։ Մենք վաղկոտ ազգ չեն, ինչ որ մեզ ցանկացան այս վերջին շրջանում, նաև թշնամու, հա, մատուցմամբ սարքեն։ Ու Տեր Հայրը հենց դրա մասին ասեց, որ հայ եկեղեցու առաքելությունը հենց դա է, որ մենք գիտակցենք, որ մեր եկեղեցին դա հավերժության ճանապարհն է, որ մենք կարող ենք վերաիմաստավորել, ճիշտ մարդ ենք, թե ճիշտ մարդ չենք։ Իհարկե ամեն ինչ հարաբերական է, բայց 10 պատվիրանները հենց մարդկային լինելն է, հենց կարեկցող լինելը, նենց հետաքրքիր բառեր օգտագործեցիք Տեր Հայր, որ այս վերջի շրջանում տարբեր մարդկանցից լսում եմ, այո, շատ բաներ կա, որ այս հայ ազգը կամեցող ազգ է, բայց հիմի չկամ են դարձել, ոչ ցանկանում են, որ դիմացինը ապրի, ոչ էլ, չգիտես, ցանկանում են մեռնի, ինչը որ պետք չունի մեզանում, եւ այն ինչ որ դուք ասում եք, ես կուզենայի ոչ թե նորմալ մարդկանց դա միայն վերաբերվի, այլ այն մարդկանց, որոնք հենց դա խախտում են։ Իհարկե նա չի գիտակցում, որ խախտում է պատվիրանները, թե կուս կարող է քրիստոնյա է, կարող է գնում է եկեղեցի, բայց դա արդեն երևի նաև իր դիմացինը պետք է ասի, երբ որ ճշմարտախոս լինի, երբ որ ցույց տա, այ դու սա ես անում, ու չարությամբ չասի, ասի, որ սա սխալ է, պետք է ուղղվես, եւ այդ դիմացինը պետք է ընդունի։ Դրա համար հենց Տեր Հայրը ասեց, որ մի վախեցեք խոստովանություն անելուց, ապաշխարությունից, եւ որպիսի չստացվի ինչ որ մի, այսպես ասեմ, անգրագետ բան, դա կարելի է անել միայն հոգևորականի հետ, այսինքն ուղակի տանը կամ եկեղեցում մոն վառելով դու թողություն չեք ստանում, սիրելի բարեկամներ, պետք է այս զրույցները։ Շնորհակալություն, որ դիտեցիք, չգիտեմ, մենք շարունակենք հոգևոր զրույցները, թե չէ, որովհետև եղել է առաջարկ, Տեր Հայր, դուք գիտեք, բայց ուղղակի հիմա ամռան ընթացքում հնարավոր է դա չկարողանանք կազմակերպել, եւ այն հարցերը, որոնք տվել են, մենք չենք կարողացել պատասխանել, մենք նույն YouTube-յան ալիքում կամ Facebook-յան ալիքներում կգրենք, կպատասխանենք։ Շնորհակալ եմ շատ Տեր Հայր, ես միշտ ասում եմ, որ ես առաջինը ինքս եմ խաղաղվում, որովհետև իմ մասնագիտությունը այնքան հակասությունների մասնագիտություն է,
Այնքան տարբեր մարդկանց ես հանդիպում եւ ընկնում ես հուսահատությունների մեջ, մեկ էլ ոգևորությունների մեջ, եւ այն, որ ասում է, չգիտեմ, մի հատ հոգեբանա պետք, որ կարողանանք հանգստանանք, ինչպես դուք այսօր առավոտը ասեցիք, վերակենդանացում է պետք։ Ձեր շնորհիվ ես, մյուսները, մեր դիտողները վերակենդանանում ենք, խաղաղվում ենք, ինչի նպատակն էլ հենց եղել է այս զրույցների։ Ստեսություն, սիրելի բարեկամներ։ Շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալություն, սիրելի նայ։